օր երկրորդ, բազիականների ճամբարում իրարանցում է։ Ճամբարի մուտքից մինչև ննջասենյակ ամեն ինչ պետք է իդեալական եւ տեղը տեղին լինի։ Կարմիր, կապույտ, նարնջագույն թիմի անդամներն ավակ բազիականներին են սպասում։ Ծապարություններով, բարձր ծապարում ենք։ Նրանք եկան եւ կողքի առաջնագծում նստեցին։ Շատերը միմյանց չէին տեսել ավելի քան 1 տասնամյակ։ Բազը 2017-ն էլ առիթ դարձավ, որ բազայի հիմնադիրները վերհիշեն, ինչպես ստեղծվեց բազեն, ով որ թիմից էր հանդես գալիս եւ մրցույթներում ինչ հաղթանակներ ու հաջողություններ էին գրանցում։ Հայկական երիտասարդական հավաքի հիմնադիրները առաջինը բեմ հրավիրեցին բազայականների սպորտային ղեկավար Գագիկ Սարգսյանին։ 2002-ին, երբ բազեն առաջին քայլերն արեց Դիլիջանում, կարմիր կապույտ նարնջագույների շարքում էր նաեւ Ղազարյանը։ Նրա խոսքով 15 տարիների ընթացքում երիտասարդները դարձել են ավելի ազատ ու ստեղծագործ։ Բոլորս իրար հետ երևի արել ենք այն, որ բազեն 15 տարի է գոյություն ունի։ Եվ այն, ինչ որ մենք ժամանակին այնտեղ մտածում ենք, որ կարող ասենք մի բան անենք, ստացվել է շատ լավ ու հզոր գործ։ Հիմնադիր բազիականը եղել նաև Էդուարդ Շարմազանովը, որի խոսքով բազեն ուղակի ամառային հավաք չէր, այն ավելին էր։ Բազեն մեր անկախ Հայաստանի ամենակարևորագույն և ստացված նախաձեռնություններից մեկն է։ Ոչ միայն ճամբարներից, այլ նախաձեռնություններից։ Երևանի փոխքաղաքապետ, գյուղատնտեսության փոխնախարար, շարքը շարունակելի, բազեն կադրերի դարբնոց չէ, այն ավելի շուտ եւ հիմնական այդ ժամանակվա սերնդի ժամանակաչափն է։ Այդ պատճառով շատերը հիշելով իրենց պատանեկությունը այն բաժանում են մինչև բազեն ու դրանից հետո։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։